Կյանքը բնության գեղեցկագույն գյուտն է, իսկ ընտանիքը հրաշալիքներից մեկը։ Ծնողների ու երեխաների հարաբերությունները նույնքան դժվարին են ու նույնքան դրամատիկ, որքան սիրող մարդկանց հարաբերությունները։ Իսկ հաջող դաստիարակության գաղտնիքը հարգանքի մեջ է։ Դյուրին է հայր դառնալ, հայր լինել ընդհակառակը դժվարին։ Հայրը իր երեխաների համար պետք է լինի ընկեր ու սրտակից։ Ես մեծացել եմ երաժշտական ընտանիքում և մանկուց հեփվել եմ այդ երաժշտական մթնոլորտում, քանի որ հայրս և մայրս եղել են շատ ճանաչված մեր Հայաստանում երաժիշտներ։ Հայրս Ռաֆայել Մանգասարյանը, ժողովրդական արտիստ Հայաստանի, ղեկավարել է 25 տարուց ավելի մեր պետական հեռուստատեսության և ռադիո սիմֆոնիկ նվագախումբը, եղել է գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր այդ նվագախմբի։ Մայրս Արդինյան Իզաբելան երգել է հայտնի երգչուհի, օպերային երգչուհի, վաստակավոր արտիստուհի Հայաստանի, և հայրս և մայրս երկուսն էլ դասավանդել են մեր պետական կոնսերվատորիայում, եղել են պրոֆեսորներ, մայրս դասավանդել է վոկալ, իսկ հայրս դիրիժորություն։ Եվ պետք է ասեմ, որ արմատները ավելի խորն են, քանի որ իմ պապիկը հորս կողմից եղել է եւս երաժիշտ, տրամբոնիստ, ավարտել է Մոսկվայի կոնսերվատորիան, որից հետո դասավանդել է մեր Երևանի կոնսերվատորիայում, եղել է դոցենտ։
հիշում եմ, որ մայրս իր ուսանողների հետ հաճախ տանն էր պարապում, և ես հաճախ ներկա էի այդ պարապումներին, և բնականաբար շատ բաներ սովորեցի այդ դասերից. Այդ ամեն ինչը մեծ նստված թողեցի մեջ, և հետո հետագայում, երբ ես սկսեցի երգել, իհարկե այդ ամեն ինչ իր խոսքը ասեց. Դեռ դպրոցական տարիներից ես շատ հետաքրքրվում էի ռադիոտեխնիկայով, տարբեր ռադիոսարքեր էի պատրաստում, և դա բերեց նրան, որ դպրոց ավարտելուց հետո ես գործերս տվեցի Պոլիտեխնիկ ինստիտուտ, ընդունվեցի կիբեռնետիկայի բաժին։ Ավարտելով ինստիտուտը, ես տեղավորվեցի Ակադեմիայի հաշվիչ կենտրոնին կից գիտական լաբորատորիա, որտեղ աշխատանքներ էին տարվում քվանտային էլեկտրոնիկայի ոլորտում։ Այդտեղ աշխատելու ժամանակ ունեցա 4 գիտական աշխատանք, և այդ ժամանակ ստեղծեցի մի սիստեմ, որը հնարավորություն էր տալիս ամենչապես իմանալ մատնահետքը, դա է, թե դա չէ։ Այսինքն մատնահետքի ֆոտոն մտցվում էր սիստեմի մեջ, և մի անգամից ստացվում էր պատասխանը։ Այդպիսի բան այդ ժամանակ գոյություն չուներ, որովհետև մատնահետքը այդ տարիներին մշակվում էր հաշվիչ մեքենաների միջոցով, և պետք է ասել, որ դա մոտավորապես 1 ժամ ժամանակ էր պահանջում, մինչև ստանա իր պատասխանը։ Տվյալ դեպքում մի անգամից ստանում է իր պատասխանը, դա է, դա չէ, և դա մի նոր խոսք էր գիտության մեջ, և ամբողջ աշխարից եկան նամակներ այնքան շատ էին, երևի մի 300-400 հատ, չէր իմանում, որը կարդա էր, որին ինչ ռեակցիա տա էր, քանի որ գիտական աշխատանքները տպվում էին Հոլանդիայի Applied Optics ժուրնալում, ապա բոլոր գիտական աշխարհը տեղյակ էր, թե ինչը կատարվում մեր լաբորատորիայում։ Դա իմ կյանքի մի կողմն էր, կարելի այդպես ասել, մյուս կողմը նաև, որ երաժշտական գեները իրանց խոսքը ասեցին, և ինձ սկսեց հետաքրքրել շատ երաժշտությունը, ես մի գիտար առա, որի վրա սկսեցի պարապել, և արդեն 9-րդ դասարանն էր, երբ մենք դասարանով մի հատ փոքրիկ երաժշտական խումբ կազմեցինք, և արդեն սկսեցինք նվագել։ Հետո այդ բանը շարունակվեց Պոլիտեխնիկ ինստիտուտում։ 2-րդ կուրսում մի խումբ կազմեցինք, որի անունն էր Օլելուկոյը, և շատ մեծ հաջողություն ունեինք։ Այդ ժամանակ շատ հետաքրքիր էր կյանքը Երևանում, գրեթե ամեն մի ինստիտուտում ինքնուս խմբեր կային, տարբեր կուլտուրայի տներում 2-3 խումբ կար, բոլոր Երևանը գրեթե երգում էր և նվագում էր։ Եվ Երևանում անցկացվում տարին 2 անգամ երաժշտական փառատոն, դա ուսանողական գարունն էր, որը մայիսին էր, և ուսանողական աշունը, որը երևի տենց հոկտեմբերին էր։ Միշտ այդտեղ ելույթ ենք ունեցել, շատ անգամ պապլավոկում ենք ելույթ ունեցել, որովհետև այդ միջոցառումները մոտ մի շաբաթ էին տևում, և մարդիկ ամեն երեկո գնում էին, ասենք, պապլավոկ, բոլորը կանգնած, հակին շատ ժողովուրդ էր հավաքվում, և այդտեղ մի 2-3 խումբ ամեն երեկո նվագում էր։ Շատ տարբեր տեսակի համերգներ էին կազմակերպվում, և երաժշտական կյանքը կարելի ասել երում էր Երևանում։ 1974 թվականին ինձ հրավիրեցին աշխատել մի նվագախմբում, որը կոչվում էր Արեգակ, դա նվագախմբ էր, որը ստեղծվել էր ֆիզիկա ինստիտուտին կից, և այդ նվագախմբում հավաքվել էին, կարելի ասել, բոլոր ապագա աստղերը հայ երաժշտության էստրադային։ Դա Ազարյան Դավիթն էր, Բալագյան Գրիգորին էր, Ռուբեն Սրափիոնյանն էր, երգչուհիներից դա
Տաթևիկ Հովանեսյաններ, Զարուհի Տոնիկյաններ եւ Արաքսի Վարդերեսյանը։ Բոլորը ապագայում ճանաչված դառան եւ Հայաստանում եւ կարելի ասել Հայաստանից դուրս եւ բոլորը համարյա թե աշխատեցին Կոնստանտին Օրբելյանի մոտ Հայաստանի պետական էստրադային օրկեստրում։ Բարև ձեզ, ես Քրիստինա Մանգասարյանն եմ, 24 տարեկան եմ, ծնվել եմ Երևանում, երաժիշտների ընտանիքում։ Ես միշտ փոքրուց ոգեշնչվել եմ նրանով, որ իմ տատիկը եղել է օպերային երգչուհի։ Ես միշտ լսել եմ այն մասին, որ իմ պապիկը հայտնի դիրիժոր է։ Ես միշտ լսել եմ, ինչպես է երգում եւ նվագում իմ հայրիկը, եւ իհարկե այդ ամեն ինչը իմ վրա շատ մեծ ազդեցություն է ունեցել։ Ճիշտն ասած, իմ կարծիքով իմ երգելու մեջ շատ նմանություն կա իմ պապայի երգեցողության հետ։ Բնականաբար իմ վրա շատ է ազդել իմ պապայի երգեցողությունը։ Բացի դրանից, ես փոքր ժամանակվանից շատ եմ լսել ջազ, բլյուզ, ամենաշատը սիրել եմ ջազ երաժիշտներից Nat King Cole-ին եւ Natalie Cole-ին, որոնց ես շատ եմ լսել եւ շատ բաներ եմ քաղել ինձ համար վոկալի մեջ։ Իսկ բլյուզ երաժիշտներից ես նախընտրում եմ This is a male's world. This is a male's world. Yeah. But it will be nothing, nothing when thou a woman or a girl. Whoa, whoa. Man, being a woman to take us over the road. Girl in the train. Care of the heavy load. Melted like to light. To take us over the road. Melt me the bone for the water. Light. Like no, may the art. This is a man's, a man's world. About a little bitty baby girls.
չգիտեմ, բայց գժվել եմ այդ երկու գժությունը։ Mel made them happy, his mel made them joy. Դու ես շուրը գիտես։ Երեք կոնտրալտո յազում է։ Գժությունը, a woman makes a better man, a woman she makes a better man. Գիտեք չէ, որ բացառիկ ձայնին է ու կոնտրալտոյա ինչքան ես հասկանում եմ։ Կոնտրալտո, եւ գիտեք չէ, որ շատ հիմա աշխարհում շատ քիչ կա կոնտրալտո, այնպես որ պետք է պահպանեք ձեր ձայնը, որովհետեւ հրաշք ուղակի։ Շատ շնորհակալ եմ։ Եթե ասում մաքրություն է, ինչ մաքուր երկեցիք։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն լավ կատարման համար։ Ձեր անունը։ Քրիստինա։ Շարունակություն։ Մանգասարյան։ Լավ է։ Լուրջ դուք եք երկում, ես ուղակի մեջքում եի, չէի տեսնում։ Քանի տարեկան եք։ 24։ Ու աշխատում եք, սովորում եք, ինչ որ եք։ Ստոմատոլոգ եմ։ Վաո։ Աշխատանքի ժամանակ լինում են կատարումներ։ Եթե հիվանդը ցանկանում է, այո։ Անեսթեզիայի կարգով։ Այս առարկան մեջ մտնում եք, եթե ուզում եք երկելով։ Հիվանդը անեսթեզիան ձեր ձայնով եք անում, հա՞։ Հավազրկումը։ Մեկ-մեկ, հա։ Իսկ կապ ունի, թե ասենք հիվանդը ինչ երաշխություն է նախընտրում։ Այո։ Այսինքն դուք ամեն ինչ եք երկում, հա՞։ Աշխատում եմ հիվանդին ընդառաջ գնալ։ Չէ, չարժի, բաներ կա, որ պետք չի կոմպրոմիսի գնալ ամեն դեպքում։ Քրիստինա ջան, շատ հիանալի ուղակի բացում էր այսօրվա բոլորիս համար։ Շատ շնորհակալ եմ։ Ես ուղակի հիացած եմ ձեր կատարմամբ։ Բրավո։ Շնորհակալ եմ։ Տեսահոլովակս նկարահանված է Love and Silence երգի հիման վրա, որի հեղինակն է Լիլիթ Նավասարդյանը։ Լիլիթի հետ մենք շատ ընկերացանք Իվետին աջակցելու ժամանակ, Եվրատեսիրի ժամանակ։ Լիլիթը ինձ զգում էր որպես երգչուհի, և նա շատ ուզում էր, որպեսի ես երգեմ, այսպես ասած, թավշյա հանգիստ ձենով, և փոխանցեմ լսողին այդ, այսպես ասած, հանգստությունը, թավշությունը։ Եվ եթե նկատեք, Love and Silence այսպես հանգիստ թավշյա երգ է, որը որ կարելի է միացնել գիշերը և մի քանի անգամ լսել և չհոգնել երևի թե։ Երգի բառերը գրել եմ ես և իմ մտերիմ ընկերը Ռաֆայել Մնացականյանը։ Կոնկրետ անվանումն է Ռաֆայելը մտածել, և շատ ճիշտ մտածված է այդ անվանումը։ Իսկ ընդհանուր բառերը գրված են իմ ամուսնու մասին, ամուսնուս հետ հարաբերությունների մասին և իմ սիրո մասին, ամուսնուս նկատմամբ, այսպես ասած։ Երգի ռեժիսորը Գրիգ Վահրամյանն է, որը որ ամեն մի մանրուք մտածել է այս կլիպի համար, սկսած շորից, շորի մատերիալից և վերջացրած մակիաժը, և վերջացրած դիմահարդարումով և ամեն ինչով, ինչ որ դուք կարող եք տեսնել այդ տեսահոլովակում։ Շատ շնորհակալ եմ բոլորին ինձ աջակցելու համար, շատ շնորհակալ եմ Վիկտորին Սողոմոնյան և Սուրենին Հովնանյան, որոնք աջակցել են ինձ այս տեսահոլովակը նկարահանելուց։ Կարծում եմ, որ մոտակա ժամանակներում կներկայացնեմ նաև այլ նոր երգեր և տեսահոլովակներ նոր ստիլում,
Բայց առայժմ առաջարկում եմ ձեզ դիտել այս կլիպը. Անկասկած աշխարհի լավագույն սուրճի բերքը ստացվում է Հարավային Ամերիկայում։ Այնպես որ պատահական չէ, որ բարձրորակ հայկական սուրճը հանդիսանում է Հյուսիսային Ամերիկայի Ջեյքո Քաֆեն։ Սուրճի բուրմունքը եւ թարմությունը պահպանվում է էֆեկտիվ եւ որակյալ ձևավորված հատուկ տոպրակներում։ Ջեյքո Քաֆի՝ թարմոված համեղ սուրճ, բարձրորակ փաթեթավորում, մատչելի արժեքներ։ Կարելի է գտնել բոլոր հայկական նպարատներում կամ հեռաձայնել 818-621-3003 հեռախոսահամարով։
Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ On November 11, 2017, the place to be is Bloomingdale's in Glendale. The best in beauty. Welcome to Tom Ford. Explore top-rated makeup and best-selling fragrances. While you enjoy luxurious treats and taste cognac and wine, we'll take you on an unforgettable journey. Receive an atomizer filled up with your favorite Tom Ford fragrance, a $25 PowerPoint store credit for every $100 you spend. Two sessions only at Tom Ford, 1 p.m. and 4 p.m. on Saturday, November 11th. Pre-sale over the phone and get your gifts. Call 818-638-4045. Saturday, November 11th at Bloomingdale's in Glendale. The makeup date. Doors open as early as 8:30 in the morning. Food and beverages will be served. Be there. Enjoy makeup application, relax with a chair massage, get your gifts with purchase. Your $25 reservation fee will be created toward the beauty purchase of your choice. RSVP to 818-638-4021.